Դուք սրանով մենակ ձեր թուլությունն եք ցույց տալիս։ Ուզում եք ինձ լռեցնել, չեք կարա։ Չեք ինձ նույնիսկ չի կարողացել լռեցնել տիրակալ Սաուրոնը։ Սաուրոնը գուցեև չի կարողացել վալես, բայց արի ուտես, որ ես կկարողամ։ Կարողամ բժիշկ կանչել։ Չէ, իմաստ չունի։ Մի երկու ժամից կանցնի։ Հաստատ։ Մեր գյուղում շատերն են այդ սունկից կերել ու այսօր եկել։ Բայց բժշկի մոտ միայն մեկին են տալու։ Երևի շատ էր վատացել։ Ցավը տանեմ։ Ով էլ բարդ ու ծառի գլխի վրա թրջի, կվատա։ Արի գնանք էլի, ես չեմ կարողանում արդեն վրաս ազդում այս ձենը։ Սմբատ ջան, փոխհատուցման մասին կարող ես չմտածել, հենց այսօր այդ հարցերը կլուծեմ։ Կարլեն ջան, ախպերս ես։ Էլ չենք շարունակում։ Լավ, ես գնամ։ Որ օգնելու բան լինի ձեն հանի։ Չէ, շնորհակալ եմ, դու արդեն ինձ օգնել ես, այն որ դրան բերե հասցրել ես տուն, լավ է։ Կարլեն ջան, որ շատ ներվայնացնի ու զենաս, ձեռդ որ չգնա, ինձ կանչի։ Լավ, կատակ եմ անում ապեր։ Չնայած… Բարի ճանապարհ։ Հասկացա։ Այ ապրես դու։ Իսկ գուցե լսես Սմբատին։ Որ պահով։ Դե Մարգո։ ինչ։ Ես գիտեմ, որ իմ անունը Մարգո է, բայց ոնց ես այդ իրավիճակից դուրս գալու, այդ դա չգիտեմ։ Մի անհանգստացի։ Մի բան կանեմ, վարկ կվերցնեմ։ Իսկ կարող է Արամից ծախես։ Հա ինչ կլինի որ։ Կրկեսն էլ բացվել է։ Ես վստահ եմ գոնե $1000 կտան Արամիտ համար։ Մարգո, սրտովս գնա, հա։ Կամ ընդհանրապես վերկած գնա։ Քանի դա ես վիճակում է, ես այդ տուն չեմ մտնի։ Հա ինչ պիտի անի քեզ, այնտեղ կապած է ինքը։ Ասեցի չեմ մտնի։ Լավ, սպասի գնամ տեսնեմ ինչ օրի է, գամ։ Չխմես, տեսել եմ ինչքան ամեջ է։ Բարի օր, ինչ ես անում։ Լսի, մի 800,000 գումար է հարկավոր։ Չէ, հիմա։ Հետո կասեմ։ Լավ, դե հասնես գրի։ Արամ։ Կարող է խեղդու եղնա։ Արամ։ Կարողանում ես շնչել այ բալա։ Հա։ Ուզում ես հանեմ։ Հանեմ մի կերպ յոլա կգնանք, լավ, կանի հանեմ։ Vengardium Leviosa, Abagedabra! Բալես, հա։ Abarakedabra! Հա, հասկացա, քո ասածն է, բալես։ Կապիտան շո, կապիտան շո, մալան շո։ Քո օթոտ ջանկաներս, այսօր քո բախտը չբերեց։ Ես արդեն պաղպաղակների հետ ես խոսում, ձավ։ Հոգեբանորեն տրամադրում եմ էլի միջև ուտելը։ Դու ավելի լավ է հոգեբանորեն տրամադրվի, որ այսօր շատ մեծ առաքում ունես, Զավեն։ Հա, ես նենց արդեն տրամադրվում եմ։ Իսկ մեծ ասելով ինչ նկատի ունես։ Կարո պապի հենց տանը ինչ-որ առիթ հա, ահա որ շատ ապրանք են պատվիրել։ Այդ դեպքում ինձ մի պաղպաղակը հերիք չի անի։ Դու գիտես։ Համովա։ Իհարկե։ Մեսի կարող եմ մեր
Հաճախորդներն է առաջարկեն քեզ նագեցներից։ Իհարկե։ Իսկ քանի ես իհարկե ի գծի վրա ես կարող մի հատ մի բաժակ ջուր էլ բերես։ Ուղղակի ես չեմ կարող էլի կտրվել։ Ոչ։ Իհարկե։ Կատակ եմ անում, դու վայելի ես կբերեմ։ Երկնեց երկինք և երկիր, երկնեց և ծով ծիրանի, և եղեքնիկը կարմիր երկնեց ծովում ծիրանի։ Կարողան լաչս զգում քեզ, կարողան լաչս զգում քեզ, կարողան բանտես բապշե ապեն, կարողան խառնել ես ընյեն։ Արամ, Կարող է սրա կերած ցնորած ինսնկից մենք էլ ուտենք սրա լեզուն հասկանանք։ ես կարծում եմ դա մեզ չի փրկի։ Ժամանակին կապուն ճոնես, շունն էլ գլխին գտակ չնի։ Միայն գիտեմ, որ որդից որդի ճակնել է մի կարան որդի։ Լսիր, ես չգիտեի, որ տղաս գրականությունից սենց ուժեղ է։ Թե ինչի բերանը արցակեցիր։ Որովհետև վախեցա, որ կխեղդվի։ Գոնե ձայնը մի քիչ ցածրացրու։ Մեծ հաճույքով, բայց պուլտի տեղը չգիտեմ։ Էդ ո՞վ է։ Բանկից է, վարկս հաստատել են, ասում են արի գումարդ ստացի։ Կարլեն ես էլ եմ քո հետ գալիս։ Ես սրա հետ մնացողը չեմ։ Ինչ է նշանակում սրա։ Մի քիչ հարգանքով խոսի էլի։ Հիմա բանաստեղծություն ընդդիված ամանորին, չունենք խնդոր մանդարին։ Արամ! Իսկ եթե մենուի մեջ փոփոխություններ մտցնենք, Ասա ինչ ես ուզում ավելացնենք։ դե ինձ որ մնար ես ամբողջովին կփոխեի։ Օրինակ խինկալիի տեղը սաշիմի կմատուցենք, խոզի մատների տեղը բիֆշտեքս, ու ընդհանրապես կարելի է պիցցա մատուցել, օրինակ Լուի 13։ Գաբի, այդ քո թվարկած ուտեստների ոչ փող ունեն մեր հաճախորդները, ոչ էլ նույնիսկ կարան անունները արտասանել։ Ես էլ քո մենյուի անունները չէի կարողանում արտասանել, բայց սովորեցի, չէ։ Այ, ես այստեղ տալիս եմ այն, ինչ որ մարդիկ ուտում են։ Ոչ, դու ինչ տալիս ես, մարդիկ են էլ ուտում են։ Ախպերս դուստը քյաբաբ տալիս եք, չէ։ Միևնույնն է, ես մնում եմ իմ կարծիքին։ Այս թեման դեռ չի ավարտվել։ Ունես բաճ ես գալիս։ Գնամ տեսնեմ մեր ընդհանուր եղբայրները ինչ են ուզում։ Բարև ձեզ։ Լսում ես ինչ եմ ասում։ Քեզ հետ եմ, լսում ես ինչ եմ ասում։ Ես 15 րոպեից գալու եմ, խնդրում եմ։ Նոր փորձանք չբերես գլխներիս։ Մի բարքանա, պարոն Գայել, քեզնից ցածր եմ քանի քայլ։ Ախ դուք տականքներ, ախ դուք սրիկաներ, ձեզ թվում այս կապերը կխանգարեն ինձ, որ ես հասնեմ Ջուլիետին։ Սպասիր սիրելիս, քո Ռոմեոն շուտով կհասնի քեզ։ Նիքիֆուրա, Ինչ է պատահել։ Արամը Արամը մենակ չասես, որ որոշել է ինչ-որ նոր բիզնես տնի ու այս գումարը դրա համար է պետք։ հա, տենց էլ կա։ Հա, չէ, թե տենց է։ Չէ, կատակ եմ անում։ Սմբատի ամբողջ ունեցվածքն ավիրել։ Արամը, Չէ, ռազմի աստված վիշապաքաղ Վահագն։ այսինքն Ցնորացին սուն կա կերել, աչքին ինչ-որ բաներ է ներևացել, ինչ-որ բաներ է լսել ու դրա արդյունքում մտել է Սմբատենց հավաբուն։ Ինչքան հավ կար բոլորին սատկացրել է, մտածելով, որ ինքը ռազմի աստված Վահագնն է, սրանք էլ վիշապներ։ Հագցի ծաղես, բա ինչ կարես։ լավ է։ Չկա մաստիկին, բռնել եք տալիս։ Ուր գնացին այդ սրիկաները, Ո՞ր սրիկաները։ կամանչները, Կամանչները։ ինչ կանաչայ հոպար, կամանչները։ Հա, դրանք են կողմ։ Իսկ արնետի պոչն ու աղվեսի հոգին նրանց հետ էին։ Իհարկե նրանց հետ էին։ Բայց առանց զենք ես այդ սրիկաների դեմ ինչպես պիտի պայքարեմ։ Մի ձև կպայքարես։ Որ զենքը վերցնում, սա թե սա։ Ձախինը։
Լսիր կնոջ ու արա հակառակը։ Ես կվերցնեմ աչինը։ Աղոթակից համարտիկին դա ինձ պետք կգա։ Հաշվի աղոթածա։ Ես այդ տականքների գլխամաշկը կբերեմ եւ կփռեմ ձեր ոտքերի առաջ։ Ես անհամբեր կսպասեմ, աննորմալ։ Ուրիշ, ինչ կա մեր գործերից։ Իրահունով գնում ա։ Այս վերջերս գիտես ով էր զանգել։ Ով։ Արամը։ Որ արաբա։ Սերոպիչի։ Չէ, Կառլենիչի Արամը։ Ես ո՞նց է քանդել կապերը։ Փաստորեն այս ամեն ինչը խապկանք էր, հա։ Չէ, բալես, ես պարզապես Խավոր։ Ոնց դուք կարայք իմ հետ տենց վարվեիք։ ես քեզ իմ ամեն ինչ կբացատրեմ, բալես։ Ինչ բացատրեք։ Ձեր արածը ներում չունի։ Ոնց դուք կարայք ինձ խափեիք ուղարկեիք Լյուքսեմբուրգ։ Ձեր պատճառով իմ Ռոզան ամուսնացավ Օնոյի հետ, ախետոնոն։ Չէ, Արամ ջան, մենք ինչ արել ենք հենց քո համար ենք արել, որովհետև իրականում Ռոզան քեզ չէր սիրում ու ասեմ ավելին երբեք էլ չի սիրել։ Հա, Ոնց է։ Ուրեմն ես իսկույնև էդ ինքնասպան կլինեմ։ Արամ ցած դիր աթորջանակը, ցած դիր։ Չկանգնեցնես ինձ խավոր։ Տատիկ, ես գալիս եմ քեզ մոտ, միակ մարդով ինձ հասկանում էր։ Բրավո, բաց չէ։ Փաստորեն այսքան լուրջ է։ դե հա, տեսնում ես էլի։ Դե լավ։ Դու գնա ես էլ Արամին տուն տանեմ։ Okay. Հա, բայց ամեն դեպքում աթորջանակը ձեռքից վերցրու։ Ճիշտ ժամանակին եկար։ Այս նագետները քեզ են սպասում, Զավեն։ Հա, բայց ինչի են ինձ սպասում։ Ես իրենց հետ բան չեմ պայմանավորվել։ Այս դու խմած ես։ Այո, ու քո պատճառով։ Բայց ինչի իմ պատճառով։ Որովհետև քո ասած բառերը խոսեցին իմ հոգին։ Ես էլ ահավոր էմոցիոնալ տղա։ Որ բառեր է, Զավեն։ Ասեմ, գորոզը, մեծամիտը ու ինքնահավանը։ Ու դրա պատճառով դու խմել ես, Զավեն։ Չէ։ Դե Կարո պապին հրավիրեց իրանց առիթին, ես էլ որ գորոզ շերևամ, մի կողմ դրեցի իմ մեծամտությունը ու անինքնահավան գնացի խմելու։ Փաստորեն Կարոյենց հետ դու մտերմացել ես։ Այո։ Այդ շատ լավ է, որովհետև այս նագետները պետքա տանես հենց իրանց տուն։ Շատ լավ է։ Կակրաս ընկերների կենացին կհասնեմ։ Նագետները։ Ճիշտ է, հո դատարկ ձեռով չեմ գնա։ Եթե իմանամ դու խմելու ես, ես կտանեմ։ Հաչի հանգիստ տեղի չես իմանում։ Ավելի շուտ չեմ խմի։ Կիլիան Մբապեն փոխանցում է Լամին Յամալին, Յամալը վերադարձնում է գնդակը Մբապեին։ Մբապեն գնդակը փոխանցում է Արոյանին, Արոյանը շրջանցում է մեկին, երկրորդին, երրորդին, փոխանցում է Մխիթարյանին, Մխիթարյան գոլ։ Հարգելի ֆուտբոլասեր բարեկամներ, գնում ենք ընդմիջման, կհանդիպենք 72 րոպե հետո։ Ֆուտբոլը կա, գարեջուրը կա, սառը գարեջուրը կա, էլ ինչա պետք երջանիկ լինելու համար։ Կներես Կարլեն ջան, բայց իրականում շատ եմ նեղվում այս վիճակի համար։ Ինչու ես նեղվում։ Դու չասեցիր մի քանի ժամից կանցնի։ Չէ, Արամի հարցով չեմ ասում, այլ որ ստիպված եղա այս գումարը վերցնեմ։ Դրա համար էլ ես պիտի նեղվեմ, դու ինչի ես նեղվում։ Չէ, ախպերս, ախր քո վիճակն էլ լավ չի, չէ։ Նորմալ է, մի բան կանեմ, վարկա կփագեմ էլի։ Ախ, այդ վարկերը։ Ինչ է եղել։ Այ ախպեր, մի քանի տարի առաջ ստիպված վարկ վերցրի։ Արի ուտես, այդ տարի բերքս ցրտահարվեց։ Հաջորդ տարին կարկուտը տվեց, ավերեց։ Այս տարի էլ տղետ։ Հիմի տունս, հողը, խանութը գրավ եմ դրել, որ կարողանամ այդ պարտքերի տակից դուրս գալ։ Լավ չի։
Հարգելի ֆուտբոլասեր բարեկամներ, մենք վերադառնում ենք։ Շուտով կսկսի մեր 5-րդ խաղակեսը։ Լավ, ֆուտբոլից հետո խոսենք։ Ծանոթացնեմ մրցակիցների կազմերին։ Գյունի, համար 1, Զիդան։ Իսկ ես մեկը կտրտած ավոկադո պրոշուտոյով համենված պեստո սոուսով։ Այնուամենայնիվ քյաբաբ, Այնուամենայնիվ։ երկու հատ քյաբաբ իր ամեն ինչով։ Շնորհակալություն Կարլեն ջան։ Մի անգամ էլ կներես ախպեր։ Այդ ես եմ քեզ շնորհակալ Սմբատ ջան ու դու ինձ կներես։ Դե, գնացի։ Антиберсижуна гонихнарм Голубцина крыше Голубок голубку обнимает Вах, мамаджан, золотые браслет обещание Կարող է մնալ Սմբատ ջան։ Ոնց տեսնում եմ համերգային ծրագիր է սկսվում։ Չէ, ախպեր ջան։ Ես այդ դմփը ծմպի գլուխը չունեմ։ Ամեն ճիշտ կանես իրան արցակես։ Դուրս բեր, բայց մոտիկ չհեռանաս։ Թող մի քիչ մաքուրոտին քայլի։ Հա, այդ սունկի ազդեցությունը ավելի շուտ կանցնի ախպեր։ Դե ինչ ասեմ, լավ, փորձեմ։ Ջույկո մայրը մի անգամ գուշակես ճակատագիրես Նա ասաց հերում մնամ, բախտս դու ես իմ կողքինս Մայրը, որ գիտի թե դու ամբես Ես ինչ երեխեք են։ Ես եկա իմ շեֆուի։ Բայց ես քեզ խնդրել էի, չէ, չխմես։ Բայց ես չեմ խմե։ Ինձ խմացրել են։ Հետո քոկենասն էին խմում, ոնց կարա չխմեի։ Իմ կենաց ինչի էիք խմում։ Ասեցին բաժակ բարձրացնենք հովաշենցիների համար։ Դու էլ հովաշենից չես։ Դեսի առաքուն բան չկա։ Ցանկալիա մեջի մտ գազով տան։ Չէ, չկա։ Գազով տան չկա, թե առաքուն չկա։ Ոչ են զավել։ Քո աշխատանքային ժամը ավարտվեց, գնա խնդրում եմ, հա։ Ես ինչ դեպի թռավ այսօր։ Յա, սպա բարի օր, ո՞նց ես։ Պապա բարևում ես։ Ես խմած ես այդ։ Ով ես։ Երբեք։ Բայց ես մեղավոր չեմ։ Բա ով է մեղավոր։ Թութը։ Ես ձեր գյուղի թութը օրես ոխրո։ Ես դու թակից ես վատանում, են ախպերդ էլ սնկից։ Դուք բնության հետ չունեք, չեմ հասկանում։ Սմբոձա սանքի արաղել ալնում։ Վայ քու։ Լսի կարողա քեզ տուն տանենք։ Նեղացնում ես Անահիտը։ Ջան։ Հետո ես խմած ավելի լավ եմ քայլում։ Սմբոձա կյանքիդ մեռնեմ, կապով են գլնում իր հետ։ Բայց կարողա պետքա տուն տանենք, պապ։ Չհասկացա աղջիկ ջան։ Կարող է ես Կարլինի տան առաքիչն եմ։ Այսօր արդեն են փոքրին տուն եմ տարել։ Էնպես որ հերիքա։ Փոքրին ինչ էր եղել։ Դե լավ է։ Որ կոմպատի գնայի ես, հա։ Ճիշտ է։ Դա Արամ։ Կներես բալես, ստիպված էի։ И ты это называешь ударом? Меня ты хапես зять։ Ах, հերս։ Հա Արամ ջան, Ախ, ինչ ասում ես թշերս ցավում։ ինչ իմանամ այ բալա, ես էլ քոպես նոր եկա։ Ձեռս ինչի է կապած։ Ինչ լավ է, չես պատկերացնում ինչ լավ է։ Ինչն է լավ հերս, ով է կապել ինձ։ Ես հիմա կանդեմ ու քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Կարևորը որ դու հետ եկար, բալես։ Ախ, բոտիս մատախի ասես ցավում։ Ճակույտը։ Խփել ես քո մահճակալին։ Ես ինչ ծառավ եմ։
Ես հիմա ջուր կբերեմ, բալես։ Չէ, լավ է, հերս, ես կգնամ կխմեմ, համել ճանապարհին Ռոզային կհանդիպեմ։ Ռոզանովը։ Իմ ընտրյալը, դուքս Շևալիեի դուստրը։ Շատ կա դեռ Վահան։ Հեսա բերում եմ, ամփերի։ Սիրուն աղջիկ, բա ինչ եղավ մեր կերը։ Հեսա բերում եմ։ Քեզ է դիր սինի վրա ու բեր։ Իհարկե։ Քեզ մատերի վրա պրծնել ապեր զաժիգալքից հեշտ դու չգիտես ոնց ճիշտ օգտագործես քեշը։ Ճիշտ ես, բալես։ Բարի լույս տիկին Արուս, քո լվացքը չորացել է, հայացքի մեջ կան հույս արցունքներդ քարացել են։ Բրավո, ապրես։ Սա քո համար է։ Յո, քեզնից չէր, Մարգա։ Դե մտածեցի մի բան կուտի, բերանը դրանով կզբաղեցնի, մենք էլ ժամանակավոր ձայնը չենք լսի։ Պաստորեն աշխատում է։ Լավ էլ համով գաթա է։ Դու ես տիկին Արուս։ Տիկին Արուսը բաբոտ է։ Լավ էլի, Մարգո, թող հանգիստ ուտի էլի ինչ ես սադրում։ Ինքը արդեն սա դրված եկել է։ Լավ կանես գնաս էլի բերես, թե չէ հիմա երկրորդ սեանսն է սկսելու։ Կեր, բալես։ Տեղը կծի խոսքի թևս, երբ որ դու սնգա։ Փաստորեն արդեն գիտես իմ հակաստրեսը որն է։ Լսի, կներես էլի ինձ այս քյաբաբների համար, էլ դրանց ոտը ստեղ չի լինելու։ Դու ինչ ես ներողություն խնդրում։ Դե որովհետև իմ օբյեկտն է ու իրանք էլ իմ հաճախորդներն են, ես եմ իրանց համար պատասխանատու։ Այդ կոտրված սպասքի գումարը իմ աշխատավարձից կհանես։ Չէ, Ես չեմ հարցնում, ասում եմ։ ես էլ չեմ պատասխանում, ասում եմ չէ, որովհետև էլի եմ ասում, իմ օբյեկտն է, իմ հաճախորդներն են, ես եմ իրանց համար պատասխանատու։ Լավ։ Բայց դու էլ որ ամեն մի հաճախորդի գլխին ափսե ջարդես, մենք հաճախորդ չենք ունենա։ Եթե դու մենյուդ փոխես, մենք սենց հաճախորդներ ընդհանրապես չենք ունենա։ Հավի, բայց ինձ չի որ բոլոր խորոված քյաբաբ խինգալի ուտողներ իրար նման են։ Դե հա, բան չասեցի։ Ուղղակի լավ անցած լինի։ Կարան գոնե մի բան անենք։ Ինչ։ Դրան վրա կպցնենք, որ մատուցողուն քուրսով չդիմեն։ Հենց ասում են քուրս, ուզում եմ մի բանով տամ գլխներին։ Դուր ես։ Իրան կարելի է։ Ախպերս է։ Նստի, բայց քե հաճախորդ չունեք։ Ունեինք։ Ուղղակի հենց նոր տարան։ Դու ընդհանրապես տեղին չես անում։ Ես իմ համար մոլորվել էի։ Հետո հիշեցի, որ քուրս դե աշխատում, ասի տնեմ ոնց է։ Ես խմած ես, Զավեն։ Բան։ Զավեն։ Խմած չեմ, պայթած եմ։ Որտեղ ես հասցրել։ Կարո Պապիստանը։ Բայց դի կապ չունի, լսի դու մեր տան տեղի հիշում ես։ Իհարկե։ Ինձ կտանես դու։ Կարելի է։ Շեֆը տա։ Ես կխոսամ։ Զավեն, Վահան, ես քուրն եմ։ Ավելի շուտ հակառակն է։ Կլնի։ կլնի։ Զավը տա։ Շեֆը տայսս տաղա է։ Հələ բան չասած մի անգամից սաղ հասկացա։ Մերսի շատ։ Ես գնում եմ փոխվեմ գամ, ստեղ կմնաս։ Զավեն։ Արյուծ ղրգեք, հեսա մոտեր տամ քեզ, խաղցրա քոնը, լայվը տենա, այ վարդերով պահեք խաղը, գնացինք, այդտենց, պահեք։ Այ բալա գոնե նենց բաներ խոսիր, որ ես էլ հասկանամ։ Հայերս ու ժղներս, ես Ղազախին պտի հաղթենք, դավայցե, գնացինք, 2x-ա։ Այրիկ։ Տղետ եկավ։ Եկավ, ասա տղուտ բերեցին։ Ես ինչ ա եղել քեզ։ Ոնց կարա տղուտ բան լինի։ Սոմբի, հա։ Ուղղակի մի քիչ քեֆս լավ է։ Մի քիչ Զավեն։ Դե մի քիչ շատ լավ է։ Էս մեկը քիչ էր, հիմա էլ դու։
Ես անում արամ։ Այդ տղայք ինչ ես անում։ Դուրս եղե դրացանը։ Ես հրացանա, ես գիտեմ էսի լապատ կայա։ Պապա։ Հերմենը չի դիվանում էլ արդեն։